Մաթեմատիկա երկրորդ դասարան դաս 110։ Կերանիշ թվերի հանումը կարգային անցումով։ Բարжություն 662։ Օրինակ, այգի օրինակում 2-ից փորձել է հանել 7, սակայն մենք գիտենք, որ 2-ից 7 հանել չենք կարող։ Դրա համար տասնյակներից 1 տասնյակը տալիս ենք միավորների շարքին եւ ունենում ենք 12 միավոր։ 12 միավորից հանում ենք 7 միավոր ստանում ենք 5։ Քանի որ տասնյակների շարքից 1 տասնյակը տվել էինք արդեն, մեզ մոտ մնացել է 4 տասնյակ։ 4-ից կհանենք 3, կստանանք 1։ Ապա 3-ից կհանենք 1, կստանանք 2։ Բաժությունը կլուծենք ինքնուրույն։ Բաժություն 663։ Աստղանիշերը փոխարինի թվանշաններով։ 65 / 2 = 8։ Այժ կողմի աստղանիշի փոխարեն գրում ենք 8։ 4-ին ի՞նչ թիվ պետք է գումարենք, որ ստանանք 5։ 4-ը 5-ը գումարենք 1 թիվը, քանի որ 5-ից 4 = 1։ 5-ին գումարած 3 = 8։ 3-ին կգումարենք 1, կստանանք 4։ Աստղանիշի փոխարեն գրում ենք 1։ Ապա 6-ին ի՞նչ թիվ պետք է գումարենք, որ ստանանք 2։ Մենք գիտենք, ստանալու ենք 12, 2-ը գրենք, 1-ը մտապահենք։ Դրա համար 6-ին կգումարենք 6, կստանանք 12, աշխանişի փոխարեն կգրենք 6 եւ 1-ը կմտապահենք։ 3-ին կգումարենք 2, կստանանք 5, ունենք նաեւ 1 մտապահած թվ կստանանք 6։ 742-ից կհանենք 2-ից 5 հանել չենք կարող։ 4-ից 1 տասնյակից 1 կտանք, 2-ին կունենանք 12։ 12-ից կհանենք 5 կստանանք 8։ Քանի որ 4-ից 1 տասնյակ արդեն տվել էինք, մեզ մոտ մնացել էր 3 տասնյակ։ 3-ից կհանենք 2 կստանանք 1։ Ապա 7-ից ի՞նչ պետք է հանենք, որ ստանանք 2։ Թիվը իմանալու համար 7-ից կհանենք 2 կստանանք 5։ 5-ը կգրենք աստխանիշի փոխարեն։ Բ տարբերակում 6-ին ի՞նչ պետք է գումարենք, որ ստանանք 2։ 6-ը կգումարենք 6, կստանանք 12։ 2-ը կգրենք, 1-ը կմտապահենք։ Աջ կողմի աստղանիշի փոխարեն գրելու ենք 6։ Ապա 5-ին կգումարենք 1, կստանանք 6։ 1 տասնյակելուն ունենք մտապահած, դա էլ կգումարենք եւ կստանանք 7։ Ձեր կևի աստղանիշերից աջ կողմի աստղանիշի փոխարեն կգրենք 7։ 4-ը կգումարենք, 3-ը դարձյալ կստանանք 7։ Մյուս աշխանիջի փոխարեն դարձյալ կգրենք 7։ 7-ից 8-անել չենք կարող։ Հետևաբար 1 տասնյակ կվերցնենք, ունենանք 17։ 17-ից 8-ը հանենք կստանանք 9։ Քանի որ 7-ից 1 տասնյակ արդեն տվել էինք միավորների շարքին, մեզ մոտ մնացլեր 6-ը։ 6-ից կհանենք 1 կստանանք 5։ Մեզ մնում է բաժալ միայն վերևի աստխանիշը։ Քանի որ մեզ մոտ անհայտ է նվազելին, մենք պետք է հանենին եւ տարբերությունը գումարենք իրար։ 5-ին կգումարենք 2 եւ կստանանք վերևի աստխանիշը՝ 7։ Պարզություն 664 կատարիր գործողությունը։ Գործողությունները կկատարեք ինքնուրույն հիշելով որնagh կատարելու եք փակագծերի ներսում եղած գործողությունները, ապա փակագծերից դուրս եղածը։ Վażություն 665, լրացրու աղյուսակը։ Նմանօրինակ աղյուսակներ մենք շատ ենք հלוցել։ Կատարելու ենք բազմապատկում եւ ստացված պատասխանները գրելու ենք համապատասխան վանդակներում։ 4*0, 4*9, 4*2, 4*6, 4*1 4 * 5, 4 * 10։ Երկրորդ տողում 8 * 0, 8 * 9, 8 * 2, 8 * 6, 8 * 1, 8 * 5, 8 * 10։ Լայնություն 666։ Աննայի դիմանկարի շրջանագի կողմերի երկարություններն են 25 սանտիմետր եւ 35 սանտիմետր։ Որքան բայտ է ծող կօգտագործվի այդ նույն չափերով մեկ այլ շրջանակ պատրաստելու համար։ Քանի որ շրջանակը ունի 4 կողմ, եւ նրա երկու կողմերը իրար հավասար են, երկու դիմացի կողմերը իրար հավասար են, հետեւաբար մենք պետք է կատարենք 25-ին գումարած 25 գումարած 35 գումարած 35 գործողությունը։ Պարզյուն 667։ Սոնան գնաց 4 տուփ կարակ։ Հաշվիր, թե քանի գրամ կարակ է գնել նա, գիտենալով, որ 1 տուփ կարակը 200 գրամ է։ Լուծում՝ 4 * 200։ Որքան գումար պետք է վճարի Աննան 3 տուփ կարակի համար, եթե 1 տուփ կարակն արժë 250 դրամ։ Լուծում՝ 250 * 3։ Մեկ բաժին գաթա պատրաստելու համար անհրաժեշտ է 150 գրամ շաքարավազ։ Աննային որքան շաքարավազ է անհրաժեշտ 3 բաժին գաթա պատրաստելու համար։ Լուծում՝ 150 * 3։ Պարզություն 668։ Պարզություն 668։ Այսա այնպես է թվեր, որոնք դնելով vandak-ների փոխարեն կստացվի անհավասարություն։ 18-ը բաժանած 9-ի փոքրը 5-ից։ Մենք գիտենք, 18-ը բաժանելով 9-ի կստանանք 2, իսկ 2-ը փոքրը 5-ից։ 20-ը բաժանած 10-ի փոքրը 3-ից։ 15-ը բաժանած 3-ի մեծը 4-ից։ 20-ը բաժանած 4-ի մեծը 3-ից։ 7 անգամ 4-ը փոքրը 40-ից։ 5 անգամ 2-ը փոքր է 37-ից։ 8 անգամ 3-ը փոքր է 45-ից։ 5 անգամ 9-ը մեծ է 37-ից։